Cambio un mismo te David Boom a baja en Fiatjana, vamos a ver. Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, միջ հիմնական իմ ելույթին անցնելը ուզում եմ անդրադառնալ երեք ազգային ժողովում մեր գործընկերոջ կողմից արտահայտած առևտրականների և ապրանք ներկրողների հետ կապված կարծիքին, խոսքս գնում է պարոն Գաբրիելյանի կողմից արտաբերած այն մտքին, որ մենք երկու օր առաջ ենք առիթ ունեցել հանդիպելու և նրանք 20 օր առաջ են հանդիպել։ Պարոն Գաբրիելյան, ոչ թե մենք երկու օր առաջ ենք հանդիպել և նախկինում տեղեկացված չենք եղել խնդրին, խնդրի հետ կապված մենք քաջածանոթ ենք եղել, անցած տարի ընդամենը մեր խմբակցության ներկայացուցիչները Երևանի քաղաքապետարանի խնդրին անդրադարձել են, ընդ որում խնդիրը լուծում ժամանակավոր ստացել է, այս օրեական, եթե դուք հանդիպել եք և համարում եք խնդիրը լուծված է, այդ քաղաքացիները չպետք է գային այլևս խորհրդարան և բողոքի ձայնը բարձրաձայնեն և հայտնի հոդվածներում, թե տվյալ քաղաքացիները ինչ ձևով են նաև ձեզ արձագանքել, որ դուք եք մեկնաբանել, նաև պատիվ չեմ համարում ամբիոնից հնչեցնելու։ Իսկ հիմա կարևորի մասին, ծրագրի հետ կապված ամենատարաբնույթ մեկնաբանությունները և վերլուծությունները եղել են, չեմ կրկնվի և ուզում եմ ներկայացնել Բարգավաճ Հայաստան կուսակցության կողմից որպես այդպիսին առաջարկությունը, որը ևս առիթ ունեցել ենք արդեն իսկ կառավարության ներկայացուցիչներին պաշտոնապես էլ դիմելու։ Մասնավորապես առաջարկում ենք ծրագիրը լրացնել նոր 9-րդ գլխով, որտեղ կամրագրվի ծրագրի կատարման երաշխիքները, սպասվող ռիսկերը, ծրագրի իրականացման կոնկրետ գործիքակազմը, մեխանիզմները և ըստ տարիների պարտականությունները մինչև 2023 թվականը։ Մասնավորապես 9-րդ գլուխը ինչպես ենք պատկերացնում՝ ծրագրի իրականացման ռիսկերը և երաշխիքները։ Առաջինը, ծրագրում արձանագրվում է պետության կողմից ֆինանսավորվող ըստ պարտականությունների և ըստ արդյունքների պետական և պետության մասնավոր հատված համագործակցության շրջանակներում դրամական միջոցների ծավալները։ Երկրորդը, 2019 թվականից մինչև 2023 թվականները Հայաստանի Հանրապետության տնտեսության մեջ ներգրավող ներդրումների ընդհանուր ծավալը ըստ տարիների, այդ թվում օտարերկրյա ուղակի ներդրումների ծավալը։ Երրորդը, հարկեր ՀՆԱ աճը ըստ տարիների։ Չորրորդը, արտահանում ՀՆԱ հարաբերակցություն աճը ըստ տարիների։ Հինգերորդ, նոր ստեղծվող աշխատատեղերի քանակը ըստ տարիների և ըստ ոլորտների։ Վեցերորդ, վարկեր ՀՆԱ հարաբերակցությունը ըստ տարիների և վարկերի տոկոսադրույքների փոփոխման դինամիկան ևս ըստ տարիների։ 7-րդ, պետական պարկ ՀՆԱ հարաբերակցությունը ըստ տարիների։ 8-րդը, նվազագույն աշխատավարձի աճը ըստ տարիների։ 9-րդ, միջին կենսաթոշակի աճը ըստ տարիների։ 10-րդ, աղքատության նվազման աճը ըստ տարիների։ 11-րդ, գործազրկության նվազման աճը կրկին ըստ տարիների։ Նաև առաջարկում ենք հստակեցնել կրթության զարգացման պետական ծրագրից ունենալու վերաբերյալ ձեր դիրքորոշումը, որովհետև այստեղ որևիցե ձևով օրենքի հղում չկա, որը որ արտացոլում է կրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 4-րդ հոդված։ Ընդգրկվել նաև կարճաժամկետ, միջնաժամկետ և երկարաժամկետ ռազմավարություն Հայաստան-Սփյուռք հարաբերությունների ընդլայնման և համակարգման վերաբերյալ։ Հստակ նշել Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրում գործողությունների ժամանակացույցը և գործառույթները։ Հայաստանի Հանրապետության պարտականությունները Սփյուռքի մշակութային և կրթական ոլորտներում։ Ներկայացնել գործողությունների հաջորդականությունը Հայաստան-Սփյուռք հայապահպանության գործունեության ընդլայնման և զարգացման հարցում։ Սա է Բարգավաճ Հայաստան խմբակցության տեսլականը և առաջարկությունը կառավարությանը, որպեսի ներառեն այս ծրագրում։ Եվ
Ձեր վերաբերմունքից կախված կլինի, թե Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացուցիչներով ինչպիսի մենք քաղաքական դիրքորոշում կունենանք։ Հարկ եմ համարում նաև անդրադառնալ, որը որ ևս ծրագրում ներառած չէ, ինչի հետ կապված տարիներ շարունակ առիթ ունեցել եմ խոսելու, նաև առիթ ունեցել եմ պարոն վարչապետ զրետել հանդիպումների ժամանակ քննարկելու և ներկայացնելու խնդիրը, մասնավորապես Երևան քաղաքի իրացված տարածքների մասով, խոսքը գնում է Եկմալյան, Ֆիրդուս, Արամի, Բյուզանդի, Սարի թաղի, Նորագյուղի, Պրոշյանի առաջին Ներփանցկի կոնդ թաղամասի հետ կապված և այս թաղամասերում արդեն իսկ ձևավորվել են խմբեր, ներկայացուցիչներ, որոնք պարբերաբար ինձ հետ հանդիպում են և իրենց խնդիրը ներկայացնում են, և առաջարկություն կա կոնդ թաղամասում, պայմանական Սուրբ Հովհաննես եկեղեցու բակի հարակից տարածքում հանդիպելու, հենց տեղում ծանոթանալու ստեղծված իրավիճակի հետ և քաղաքացիների հարցերին նաև պատասխանելու։ Սա ընդունեք որպես առաջարկություն, որպես հրավեր և ձեր խոսքում ամփոփիչ, եթե ընդունում եք այս հրավեր առաջարկությունը, ձեր պատասխանը կլսենք։ Շնորհակալություն ուշադրության համար։